Varezes, sireli kavartiner. Միգիչ ասովորա գավար ասելով, կավարտի ենք միշտ ասել, ուտող կմող ժողովուրդեք, դուխով ժողովուրդեք, ես գիտեմ, որ շատ բարձր տոկոս եք դուք ապավելու, բայց ես միգիչ ուզում եմ են խնդիրների մասին խոսեմ, որը արդեն մի քանի տարի շարունակ, երբ որ սկսել է ժողովրդավարությունը, շատ ուժեր, շատ լրատվամիջոցներ, դա մի քիչ այլ ձև են հասկացել։ Այդ ստերը, այդ աճպարարությունը, օրական հարյուրավոր ստեր, դա հասարակությանը բերում է ստրեսի, հասարակությանը բերում է հուսահատության։ Մարդիկ մտածում են, ես ինչ ա կատարվում ես երկրում։ Լավ, այդ ովքեր որ այդ նյութերը ուղարկում են սոցիալական կայքեր, այդ կոճակը որ սեղմում են, դրանք հայր, մայր, եղբայր քույր չունեն, որ մեկ ասի, «Էս ինչով ես դու զբաղված»։ Ուրիշի ընտանիքների մասին են գրում, ուրիշ մարդիկ, ովքեր որ մրցակցության մեջ են, նրանց են վատաբանում, Հայաստանի մասին են վատ բաներ գրում, մեր զինվորների մասին են գրում, մեր սահմանների մասին են գրում, ով ա դրանց այդ իրավունքը տվել, ու այդ ամեն ինչ անում են մի քանի կոպեկի համար, մի քանի դրամի համար։ Եվ այդ կոճակը սեղմողը չի գիտակցում, որ ծնողներ ունի, որ ում մասին, որ սուտ, լկտի սուտ լուրեր է տարածում, նրանք ընտանիք ունեն, երեխաներ ունեն, ծնողներ ունեն։ Սա պետք է վերջնանք ես երկրում, կան գործիքներ, չենք ուզում, ասում ենք թող գնա ժողովրդավարական ճանապարով, որովհետև երբ որ այլ գործիքներ կիրառես, խոսքի ազատությանը միգուցե դիպչես, խոսքի ազատությունը վնասվի, բայց մարդը պետք է գիտակցի, որ արժանապատվություն ունենա, չզբաղվի նման գործերով։ Եվ այդ վճարները, որ ստանում է, ուրիշ մարդկանց նկատմամբ լկտի ստեր է տարածում, ես չեմ հասկանում, այդ մարդը ինչ ընտանիքից է, կամ այդ մարդիկ։ Սա առաջինը։ Երկրորդը, քյավարցիները կոմունիստների ժամանակ են տարբեր գործեր են ունեցել, տարբեր, միշտ իրենք իրենց հյուրասիրությամբ տարբերվել են, հետո Երևանին մոտ աեղել շատ ենք շփվել, եւ քյավարցիք են եկել Երևան, եւ մենք ենք եկել այստեղ։ Դուք շատ կայուն ժողովուրդ եք, դուք շատ լավ ամեն ինչ հասկանում եք։ Հիմա ես ուզում եմ վերջի 20 տարվա մասին խոսել։ Հայաստանը գնաց սխալ ուղությամբ, Հայաստանը այսօր կարող է լավագույն զարգացած երկրներից լինել։ Հայաստանը վերցեցին մի քանի օքով, վեր կներեք 1000 անգամ, վերցեցին ռուսնոյ ուправլենի ասեմ, էլի, կամ ձերքով կառավարեցին։ Հայաստանը պետք է համակարգային կառավարման գնալ, Հայաստանում պետք է գրագետները, մասնագետները, ազնիվները, որոնք իրենց գործի գիտակն են, նրանք պետք է այդ ամեն ինչ անեն։ Բայց ինչը տիրեց, միայն ու միայն շահը, միայն ու միայն շահը, եւ այդ շահի հետ կապ, շահից բխող ամեն ինչ քանդվեց, ոչ մի մարդկային հարաբերություն չթողեցին, մարդկանց իրար հետ կռվացնում էին, որ կարողանային մեզ ղեկավարել, մենք այտենց ապուշենք, որ մեզ պետքա կռվացնեն, որ մեզ ղեկավարեն, մենք չգիտենք մեր երեխեքի ապագան ինչպես պետք է կառուցենք, մենք չգիտենք ոնց պետք է մենք ապրենք մեր հողի վրա։ Ուրեմն ես ասում եմ, Հայաստանում եթե մարդիկ կան, նախկին կեղեքիչներ, նախկին գողեր, ավազակներ, ոչինչ չստեղծած, բայց հարստացած, այսօր մարդկանց հավաքում են, խափում են, գալու են իշխանության պաշտոններ տան, չեք գալու, չեք տալու, ես եմ ասում։ Սիրելի քյավարցիներ, ուրեմն կանգնած են, երևանցիներն էլ են կանգնած, բոլոր տղաները, ովքեր ընտանիք ունեն, գիտակցուններ, կանգնած են Հայաստանի ապագայի համար, ոչ մեկ չի կարող, ուղղակի ուզում ենք խելքով, գիտակցությամբ ես ամեն ինչը տանել, բայց եթե սխալվեցին, շատ-շատ լուրջ խնդիրներ կունենան, ու ես կոչ եմ անում նրանց, ովքեր 1-2 դրամի համար գնացել են այստեղ այնտեղ, սուտ քարոզներ են տանում,
ինչ-որ պատմություններ հեքիաթներ են պատմում տնտեսության մասին։ Եկեք ինձ մոտ պատմեք, այդ որ տնտեսության մասին եք խոսում, որը գոյություն չի ունեցել, ու ուզում եք համեմատել այն տնտեսության մասին, որը դինամիկ սկսել է զարգանալ, այն արդարության մասին, որը այսօր տիրում է, իհարկե մարդիկ երիտասարդները նոր են եկել, հնարավոր է եւ օրենքները նախկինում ընդունված կան, որոնք որ ինչ պահանջ է դրված, որ օրենքով լինի, նախկին օրենքները գերատեսչական շահով էին, տարբեր խմբերի համար գրված օրենքներ էին, այսօր այդ օրենքը գալիս է մարդու մոտ, մարդը ասում է ինձ ոչինչ չեմ անի, մի ուրիշ անձի, մի ուրիշ ֆիզիկական կամ իրավաբանական անձի գործեր սկսում է դանդաղել, հավատացած եղեք, մարդիկ ազնիվ են, երիտասարդները գրագետ են, մեր այ այսօրվա գործող ազգային ժողովում իմ քայլականները բոլորն էլ գրագետ են, սկզբունքային են, այդքան այդ մարդկանց մասին լուտանքներ, աչպարարություններ, ստեր, բայց այդ մարդիկ մնացին կայուն, որովհետև կա տեսլական, որտեղ կա գաղափար, կա ծրագիր։ Ես այսօր ուզում եմ ձեզ ասել, Հայաստանի Հանրապետության այսօրվա գործող վարչապետը սկզբունքային ազնիվ շատ լավ առաջնորդ է, ես բոլորին նա ճանաչել եմ, ուրեմ Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, ապագա կա, կա ապագա, ապրեք, շնորհակալություն։ Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, լավ որ ասում եք Նիկոլ վարչապետ, դրա համար ի՞նչ ապետ, հունիսի 20-ին գնալ ընտրական տեղամաս եւ ձայնը տալ համար 3-ին։ Սիրելի ժողովուրդ, ես քաղաքական կորեկտ պայքարի ջատագով եմ ու բազմիցս մերժվողի կողքին կանգնած շատ թեքիչ ադեկվատ մարդկանց կոչ արեցի, որ դրան թույլ չտալ ավել պակաս խոսալ ժողովրդի կողմից ընտրված իշխանության մասին, կամ չեն կարում, կամ իրենք էլ են նույն խելքին։ Ինչ ասես այսօր, այսօր կրկին անդրադարձել է ժողովրդի կողմից ընտրված ղեկավարին, ասել է նապաստակից լավ չախոբիլի է առնում, են իր այն բանի սպորտային վիճակի մեջ, ուրեմն մի վարկյան, իջևանում